մենք միաց հայր ունենք, աստված որ երկնքում է, բայց մենք ուրիշ հայրեր էլ ունենք, օրինակ Սուրբ Գրիգոր Լուսավորիչը մեր հայրն է, ամենամեծ հայրն է, բայց այսօրվա քարոզը մենք կառուցել ենք մի ուրիշ հոր քարոզների վրա, կոչվում է Սուրբ Գրիգոր Տաթևացի։ Շատերը իր անունը ասում են, բայց քարոզները չգիտես ինչ չեն պատրաստում։ Ուրեմն Տաթևացին նշում է մկրտության 8 ձև, 8 տեսակ մկրտություն, որ Աստված կազմակերպել։ Որպեսզի առաջի ձևը հասկանանք, միշտ հիշենք, որ մկրտությունը մահ է։ Պողոս Սրբազան առաքյալը ասում է, մենք Քրիստոսով որ մկրտվեցինք, նրա մահվանը մկրտվեցինք։ Ուրեմն սա մահվան մի խորհուրդն է։ Եվ առաջի մկրտությունը, որ Աստված արեց, սա ջրհեղեղն էր։ Ինչ եղավ ջրհեղեղի ժամանակ։ Ջրհեղեղի ժամանակ նախ անձրև եկավ, որ բնավ չեր եկել։ Այդ միջև ջրհեղեղը անձրև չի եղել։ Ոչ էլ ուժգին քամիներ են եղել, թեթև զեփյուր է եղել և անձրևներ չեն եղել։ Ֆիզիկայի լեզվով ասած թերմոդինամիկ հավասարակշիռ վիճակ է եղել երկրագունդը, հետո ջրհեղեղից հետո խառվեց։ Այն օրը զեյթունում քամի էր, անց մի հատ քամի էր, մեկ էլ կտենա էր, պորթում էր, մեկ էլ դադարում էր, այսինքն տենց տարօրինակ քամիներ եղավ։ Ջրհեղեղը երկու տեսակի ջուր դուրս եկավ։ Մեկը ասում է երկնքի պատուհանները Աստված բացեց, ջրեր եկան երկնքից, թափվեցին երկրի վրա, և գետնի ընդերքից ինչ որ ջրեր դուրս եկան և լցրեցին ամբողջ կենդանություն շունչ ունեցողները, սատկեցին։ Սա շատ լուրջ հարցա, որ սատկել են, սա շատ կարևոր բան է։ Ուրեմն երկնքի բոլոր թռչունները, գետնի վրա եղող բոլոր անասունները, ամեն մարդ, ամեն անասուն, որ ռունգների մեջ կյանք ունի, շունչ ունի, սատկեցին։ Դուք գիտեք, որ 8 հոգի փրկվեցին, և սա աստվածային ողորմության մի կարևոր գետն էր։ Կարևորը գիտեք, որ մենք այս բաները այսպես շատ լուրջ մոտենանք այս հարցերին, որովհետև Աստված ուզում է, որ լուրջ մոտենանք, թեև այսօրվա մեր հիմնական ընթերցումը ուրիշ տեղից է, բայց ես ուզում եմ, որ այս բաները մեր համար պարզ լինի։ Քրիստոսը, ասում է Պետրոս առաքյալը, մեղքի համար մեկ անգամ չարչարվեց, արդարը անարդարների համար, որպեսի մեզ Աստծո մոտեցնի։ Նա թեպետ մեռավ մարմնով, բայց կենդանի է հոգիով, որով բանտի մեջ եղած հոգիներին էլ գրած քարզեց, որոնք մի ժամանակ ապստամբ էին, երբ Աստծո համբերատարությունը համբերում էր նրանց նոյ օրերը, երբ տապանը շինվեց, որի մեջ քիչ անձեր, այսինքն 8 հոգի ջրից ազատվեցան, որ մեզ էլ այն օրինակի պես մկրտությունը հիմա ապրեցնում է։ Շատ եմ ուզում, որ մենք ուշադիր լինենք, մկրտությունը կյանք տվող պրոցեսը։ Ամբողջ բողոքական եկեղեցու դժվարությունը, ընկալման դժվարությունը առաքելական մտածողությունից զուրկելնելն է, որոնք չեն հավատում մկրտությունը կյանք է տալի։ Մեզ մկրտությունը կյանք է տալի, ապրեցնում է։ Ուրեմն մկրտությունը դատարկ և փուչ ծիսական ինչ-որ երևույթ չի, հապա կենսատու մի բան է, կյանք է տալի մեզ մկրտությունը։ Հաջորդը շատ հետաքրքիր մկրտությունը, որի մասին շատ քիչ են մարդիկ խոսում, ընդհանրապես մարդիկ կարևոր բաները քիչ են խոսում։ Երբ որ
եկեղեցիների մեջ վեճեր էին գնում Սուրբ Հոգեով մկրտվելու եւ տարբեր բաների մասին, նաեւ ջրով մկրտվելու մասին, Պողոս Առաքյալը մի հատ հետաքրքիր օրինակ է բերում Կորինթոսի 10-րդ գլխից. Չեմ ուզում, որ չգիտանաք եղբայրներ, որ մեր հայրերը բոլորն էլ անպիտակ էին, ամենքն էլ ծովից անցան, ամենքն էլ Մովսեսով մկրտվեցին ամպի ու ծովի մեջ. Ինչ էր եղել, պատմությունը բոլորս գիտենք, կարճ պատմեմ, որպեսզի հասցնենք. Ուրեմն, երբ որ Աստված գառնուկի արյունով հրեաներին հանեց Եգիպտոսից, չէ՞, ինքը սրանց պատվիրաններ տվեց, ասեց Եգիպտոսի կյանքը ձեր մտքի մեջից, սրտի մեջից, ձեր էության մեջից հանեք, նոր կյանք ապրեք, դուք ստրուկ էիք, ստրուկի մտածողությունը մի թող կոմ թողեք, հիմա ազատ մարդու կյանք ապրեք. Դժբախտաբար մեր հայրերը չկարողացան, բայց ես դուրս գալու ժամանակ հիշում եք, Փարավոնը ափսոսեց. Մի հատ տեսնենք, որտեղից է հրեաներին Աստված դուրս հանել. Եգիպտոսը աշխարի ամենամեծ բարձր քաղաքակրթությունը, զենքը, զրահը ունեցող երկիր էր. Գիտությունը ամենաբարձր զարգացած էր Եգիպտոսում, եւ Աստված հրաշքներով իր ժողովուրդը հանեց. Պողոս Առաքյալը անդրադառնալով այդ փաստին ասում է, նրանք, որ բոլորը մկրտվեցին, չի ասում մի մասը, չգիտես ինչի ասում, մենակ 30 տարեկան նանց մարդիկ մկրտվեցին, ամենքը մկրտվեցին, կրծքի երեխեքն էլ. Եվ բայց նրանք ինչ եղան, ուրեմն եկավ մի տեղ, որտեղ բանակը հետևից եկավ եւ Աստված կրակեց սյունով եւ ամպես սյունով պաշտպանեց սրանց, ճեղքելով ջուրը, որպես թե ցամաքի նման անցան. Բայց Պողոս Առաքյալը Հռոմեացի 10-րդ գլխի մեջ առաջի ուղերձի ասում է, նրանք ամենքը մկրտվեցին. Ուրեմն ես մկրտությունը կատարյալ էր եւ ամենքն էին մկրտվել. Ինչ էր եղե, այլևս ստրուկները ազատ մարդիկ էին, նրանք, որ Փարավոնին կամ եգիպտացիներին էին ծառայում, այլևս պի Աստծոն ծառայեին, եւ ստրուկի ես հոգեբանությունը չփոխվեց. Ուրեմն բուն մկրտությունով Սուրբ Հոգին Աստված մեզ ուզում է խոսի, որ մենք փոխվենք, որ մենք վերափոխվենք. Երրորդ տեսակի մկրտությունը հետաքրքիր էր, նա վերաբերվում էր երկու տեսակ մարդկանց, առաջինը քահանաներին էլ էր վերաբերվում, որոնք տարբեր պարտականություններով բանակից դուրս էին գալի, եւ անհավատներին էլ էր վերաբերվում, որ նորադարձ հավատացյալ էին, սրանք թրպատվելուց առաջ անպայման պիտի շորերը լվանային, մարմինները լվանային եւ հետո մտնեին բանակ, թրպատության ուխտ ընդունեին, եւ սրանք դառնում էին ազգությամբ հրեա. Երբ որ դուք գնաք Երուսաղեմ կամ Հրեաստան, կտեսեք սև, լավ սև հերնումերը, նեգր հրեաներ, սրանք մաքուր հրեա են. Ինչ են հրեա, որովհետև հրեական կրոնքը ընդունել է. Սա շատ կարևոր մի բան էր. Ուրեմն չորրորդ մկրտությունը Հովանեսի մկրտությունն էր. Հովանեսը ըստ տվյալների մոտավորապես 26 տարեկան կամ 25 տարեկան սկսեց քարոզել, եվ շատ մարդիկ գնում էին, քարոզում էին, քարոզում էր, եւ մկրտվում էին մարդիկ. Մարդիկ խոստովանում էին իրենց մեղքերը եւ մկրտվում էին. Սա հետաքրքիր մի վիճակ էր. Եվ Հովանեսը, տեսեք իր մասին ինչ ա պատմում. Նա, որ ինձ ուղարկեց մկրտելու, ուրեմն Աստված է իրան ուղարկել մկրտելու,
Ճիշտ է? Բայց այդ Աստված իրան մի բան ասե։ Ասելա այդ մկրտելու ընթացքում հանգարց տեսնես մարդ, որի վրա Սուրբ Հոգին աղավնու կերպարանքով իջնում է, հա? Արդեն քո գործը բրծած լինի։ Ուրեմն Հովանեսը մկրտում էր ջրով ապաշխարության համար։ Շատ քրիստոնյաներ մեր մկրտությունը խառնում են Հովանեսի մկրտությանը։ Մենք չենք մկրտվում, որ մեր մեղքերը ներվին։ Թակարակը, մեր մեղքերը ներված են, դրա համար գնում ենք մկրտվելու։ Եվ մկրտության բանաձևը սենց էլ ասում է, այս Համլետը, որ եկել է մկրտվելու, գնված է Հիսուսի արյունով, հիշում եք։ Ասինքն մեղա եք արդեն։ Եվ Հովանես մկրտիչ, երբ որ Հիսուսին մկրտեց, դրանից հետո ինքը սկսեց նվաղել, փոքրանալ, եւ Քրիստոսը սկսեց մեծանալ։ Ուզում եմ մի տեղ կարդամ Քրիստոսի մասին։ Եվ հիշում եք Հովանես Մկրտիչը ինչ էր ասում։ Ասում էր, նա ձեզ պիտի մկրտի Սուրբ Հոգիով և կրակով։ Կրակով մկրտվել նշանակում է կրակը գա ու մաքրի։ Ինչ էին հասկանում հրեաները կրակով մկրտվելուց։ Ուրեմն մաքրության օրեր կային, երբ որ ամեն ինչ մաքրում էին։ Ես հույս ունեմ, որ այդ ժամանակ այս ձեռքի հեռախոսներ բջջային չի եղել։ Երկու տեսակ բան են եղել, ասում Աստված, ինչը որ կրակով անցնի, կրակով անցկացրեք։ Բաներ էլ կա, որ շորերը կրակով անցկացնեին, կվառվեր, ասում էր, դրանք էլ ջրով լվացեք, հիշում եք։ Ուրեմն հրեաները մկրտությունը ուրիշ ձև էին պատկերացնում։ Նրանք լավ էլ հասկանում էին, ինչ էր ասում Հիսուսը։ Տեսեք հիմա ինչ է ասում դրա մասին Տիտոսին գրած ուղերձում Սուրբ Պողոսը։ Ոչ թե արդարության գործերից, որոնք մենք կրինք, հապա իր ողորմության համեմատ մեզ փրկեց նորից ծնանելու ավազանի միջոցով ու Սուրբ Հոգի նորոգելով։ Նայեք, Աստված անցյալ անգամ պատմեցի, մարդը գնում է մկրտության, ոչ մի բան չի անում, ասես կանգնում է, իրան մկրտում են ջրով կամ գլուխն են լվանում, հեսա դրա մասին է կխոսեն, կամ մի քանի տեղեր է, կամ թաղում են ջրի մեջ, հանում են, հետո մեռոն են քսում, ասում են օրհնյալ լինես, փրկվածդ Աստծո, մեռոնից հետո էլ ասում են օրհնյալ լինես, օծյալդ Աստծո, չէ՞։ Մարդը ոչ մի բան չի անում, ասես կանգնում է եւ ինքը դառնում է Աստծո փրկվածը։ Ուրեմն շատ կարևոր է մկրտությունը։ Բայց մենք հնարավոր է, որ մի քիչ կարող է այդքան էլ լավ չենք մկրտվել, կարող է լավ չենք հասկացել, հա։ Ուրեմն Սուրբ Հոգիով մկրտությունը կատարվեց Պենտեկոստեի օրը, երբ որ առաքյալները մամայի հետ նստած էին Վերնատանը, Սուրբ Հոգին իջավ բոլորի վրա և բոլորը սկսեցին լեզուներով խոսել։ Տաթևացին ասում է, 6-րդ տեսակի մկրտությունը շատ ավելի հետաքրքիր է։ Մեր մոտ երբեմն պատահում է, նույնիսկ դարձի եկածներից հետո շատ կուշտ ջիգարով լացում ենք ու մխկտալով մեղանք գալի, ըլնում է, չէ՞։ Ասում է, այսի շատ լուրջ մկրտություն է Տաթևացին, հա՞։ Ու շարունակվում է։ Արյամբ և վկայությամբ մկրտվելը։ Օրինակ մենք, ես երբեմն իմ վրա ես, որ մտածում է ես քարոզի մասին, ինձ բռնեցի այդ բանով, ասում ենք ավազակներից մեկը փրկվեց, չէ՞, հիշում եք,
Ու հաստատ փրկվել է, որովհետև Հիսուսը անձամբ ասել է հենց այսօր իմ հետ, հա, դրախտում պդիլնես։ Դրատեղը շատ ընտիր է, էլի, որովհետև Հիսուսի հետ է գնացել։ Մենք առանց Հիսուսի գնում ենք, նույնիսկ պատմում են մեռելներից, որ մեկ-մեկ կենթանանում են, ասում են, վախմ էի, չիմացա, դրախտ եմ գնում, դժոխտ է, չար հրեշտակներն են հավաքվում, բարիները գալի տանում են եւ այլն, չեմ ուզում տենց վարդապետություն հնարեմ, բայց եկեղեցին մի հատ հետաքրքիր ընկալում ունի հայ եկեղեցին, երբ որ մեկը ուզում է մկրտվի եւ սպանում են կամ մեռնում, քահանա չկա, ռուս եկեղեցին թույլ է տալի, նույնիսկ կանանց մկրտեն, հա, գիտեիր, մարդը ապաշխարել է, դարձի եկե, քահանա չկա, կարա մեռնի, հա, ջուրը լցնում են, վրեն մկրտում են, հետո քահանա որոնում, ասում են, այս մարդուն մեզ մկրտել է, հոր, որդու և Սուրբ Հոգու անունով քահանան մեռունակցում, հա, տղա աղջիկ չկա, բոլորն էլ կարան մկրտեն, հայ եկեղեցին այդ ձևի չի մտածում, մեր եկեղեցին իրան անվանում առաքելական եկեղեցի, մեր ուղեղը մի քիչ ուրիշ ձևի աշխատում, մենք մտածում ենք, եթե այդ մարդը ուզում է մկրտվի, հա, արդեն մկրտված է, էսի կոչում է արյամբ կամ վկայությամբ մկրտություն, եթե մահանա, հա, արյամբ ինքս մկրտված է, այս ընկալումը կոչվում է առաքելական ընկալում։ Մենք միշտ քարոզում ենք, որ Հիսուսը պտի գա, չէ՞, մենք մտածում ենք, ինչ-որ մի հատ հրեշտակի նման բան պտի գա, դες պտի մեզ վերցնի տանի, բայց մի քիչ ուրիշ ձևի ասում առաքյալը, այդ ժամանակ կրակով պտի անցնեն բոլորը, հիշում եք ինչ ասում, ասում մարդկանց գործերը պտի փորձում են, նրանք ովքեր գործ են արել, փայտ խոտ եղեք, հա, պտի ինչ լինի կրակը, վառի դրանց, նրանք ովքեր ոսկի արծաթ թանկարժեք քարեր, պտի մնա եւ վարձ պտի արեն, ուրեմն Հիսուսի հայտնվել է կրակի նման ինչ որ նոր տեսակի մկրտություն ալնելու, որտեղ որոմները պտի վառվեն, հա, ծորենը պտի հավաքի իր հավիտենական երանության մեջ։ Առաջի հերթին այս ուրեմն 8 տեսակ մկրտությունն է, կարող է մի մասը հիշենք, մի մասը մոռանանք, բայց էության մեջ շատ հետաքրքիր բանը, Հովհաննեսի մկրտությունը, Հիսուսի մկրտությունը առանձին տարբեր էին, կարծես թե նույնն էլ լնեին, իրար մի քիչ նմանություն ունեին, նմանությունն ինչ էր, նմանությունը ջուրն էր, Հրեաստանում այդպես անապատներում խորը ջրեր չկային, այսքան ջուր էր, օրինակ որ գնաք մեր գյուղ, ուզեք մկրտություն անեք, մի հատ առու էր անցնում, հա, գյուղի մեջով, հիմա այդ առուն էլ են կտրել, գերան, ուրեմն ընդհանրապես ջուր չկա, բայց ավազան սարքես, կոչես փորելու, լցնես, այդքան ջուր որ դես ճարես, այսինքն մենք մի քիչ ուղեղներս, որ աշխատացնենք, կտեսնենք, որ մկրտության եղանակը, մեթոդը, ձևը, սրանք հեչ կարևոր չեն, մի քիչ հետո դրանով կավարտենք մեր քարոզը։ Ուրեմն Հովհաննես մկրտչի մկրտությունը տրված էր, որպեսզի Քրիստոսը հայտնի լինի Իսրայելին, բայց Հիսուսի մկրտությունը, քանի հազար արդեն տարի է, շարունակական է, և Հիսուսի մկրտությունը պատրաստում է Հիսուսի մարմինը, որտեղ Հիսուսը գլուխն է։ Այսօր ուզում եմ այս քարոզը վերջացնեմ մի տարօրինակ հայտարարությամբ, երբ որ Հիսուսը ուզում էր մկրտվեր, Հովհաննես մկրտիչը վախեցավ, մարգարեական հոգի ունի, չէ, դու պատկերացնում ես, դու գնացել ես ինչ-որ, Հովհաննես մկրտիչն ես, մկրտում ես, մեկ էր տենում ես, աստվածը գալի, տենց մեն չի նման մարդ, ինչքան ուղեղդ լարես, աստված եկել է, որ մկրտվի, տենց մեն չի նման, բայց եղել է, ես Հովհաննես մկրտիչը գալի, ասում է,
Ես ինչ ես անում։ Ես քեզ չեմ կարամ կրտեմ։ Սա ասում է քո այդ կոշիկների այդ քանդելուն արժանի չեմ։ Կոշիկներդ վերցնելու գնալու, յանի աշակերտ առնելու արժանի չեմ։ Ու Հիսուսը պատկերացնում է այդ պահը պիտի խոնարհվի Հովանես մկրտչի առջև ու մկրտվի։ Հովանեսը վախեցավ։ Բայց մի բանով Հիսուսը նրան քաջալերեց։ Ասես ոչինչ ասես։ Պետքա որ ամբողջ արդարությունը կատարվի։ Մի օր հեռուստացույցով մի հատ քահանային բաներ էին խոսում, աղջիկ ջահել երեխեք, մի հատ աղջիկ ասեց, ես առաքելական եկեղեցու զավակեմ ինձ համարում, բայց հավես չունեմ, հարմար չեմ գտնում մկրտվեմ։ Ոնց որ թե այդ եկեղեցին նստե գումարելա ժողով, ասելա եկեք մարդկանց մկրտենք։ Եկեղեցին չի որոշի, դա եկեղեցու գլուխը Հիսուսի հրամանն է։ Ես ով եք դուք դառե, եթե Աստված կա, տենց ճոռո խոսում ենք, Սատանան ինչ էր ուզում, այս մարդկանց այս ճոռոյաբանության միջոցով մեր սրտից Աստծո վախը հանի, արդեն կորուստ է ինքն իրան կգա։ Ուրեմն, երբ որ Հիսուսը մկրտվեց, Սուրբ Երրորդությունը պարզ երևաց։ Աղավնիի նման Սուրբ Հոգին իջավ, մտավ Հիսուսի մեջ։ Մենք շատ բառեր մանեկանք թարգմանության ժամանակ, ամենալավը սա էր, որ կայանեց։ Բանը, արեմ մտա հայերեն ասում է հանգչեց, հանգչեց, հիմա կարանք հասկանանք մարեց, հը՞։ Յանի եկավ, մտավ, մնաց Հիսուսի մեջ։ Բայց երկինքը ճեղքվեց։ Եվ երկնքից մի ձայ եկավ, որ ասեց, սա է իմ սիրելի որդին, հա, բայց հետո մի հետաքրքիր բան էլ ավելացրեց հայրը, ես նրան հավանել եմ։ Ես կուզեմ ես մի քան ես հավանել բառը միշտ մենք ականջներիս օղարած ապրենք։ Ուրեմն եթե ես ասենք, թե 24 ժամ դեղ եմ խմել, քնել եմ, ես սուրբ եմ, սուրբ չեմ քնած դեղս, մեղ չեմ գործում, հա, Քրիստոսի արյունով լվացվել եմ, ինչպե՞ք Պողոսը իրան ոնց էր պատմում, օրենքի արդարության կողմանի անհրատ է, ինչ է համար, որտեղ մեղք էր գործել, անասուններ տարել, հա, զոհել էր, չէ, մեղա էր եկել, քահանան հայտարարել էր մեղքերի թողությունը, այո, սուրբ է, բայց Աստված ուրիշ բան ասում։ Ասում է, այդ համլետը ինչ էլ անի, կրակել դառնա, իմ առաջ հեչ բանա, ես հաճույքս հավանածս Քրիստոսն է։ Ուրեմն տեսեք, մեր մտածողությունը պետք է փոխվի, դրա համար մեր եկեղեցին շատ հետաքրքիր բաներ ասում մկրտվածի մասին։ Ասում են նրանք, ովքեր Պողոսի խոսքն են հիշացնում, մկրտվողին ասում է, Բալես ասում է, դու Քրիստոսն ես հագել։ Ինչ մեկ Ադամը ինչ եղավ, ասում է, մեկ էլ նայեցին, տեսան մեկ էին, ինչ է քորեին, ուրեմն մի բան հագել էին, չէ, մենք հավատում ենք Աստծո փառքն էին հագել։ Ուրեմն երբ որ մարդը մկրտվում է, Քրիստոսն է հագնում Աստվածային ողորմությունը։ Ուրեմն սա շատ կարևոր բան է, որ մեր կյանքը նենց պետք է լինի, որ մենք Քրիստոսի մեջից դուրս չգանք։ Նրանք ասում են, ովքեր իմ հորը սիրում են, իմ պատվիրանները կպահեն, նրանք կբնակվեն իմ մեջ և ես նրանց մեջ։ Ուրեմն հաղորդության ժամանակ Աստված գալիս է մեր մեջ բնակվում, բայց երբ որ մենք բնակվում ենք հոր մեջ, մեր վարքով, մենք Քրիստոսի մեջ ենք ընկնում։ Եվ այդ հաճությունը, որ Աստված ասում է, սա իմ սիրելի որդին է, ես նրան հավանել եմ, ես նրան հաճո եմ, սա ուրեմն մեզ էլ է վերաբերվում, որտեղ մենք մտնում ենք Քրիստոսի մեջ, ինչպես Նոյը, իր կինը, իր երեք տղաները, երեք տղաների
կանայք, հա, մտան տապանը, նրանք տապանի մեջ էին, որտեվ սա լուրջ կարևոր բաներն էր։ Երբ որ Քրիստոսը եկավ, բաներ ասեց, որ մեր խելքը չի ազդում, օրինակ ասեց, ես տղայ անունը ոնց էր, Պոնտացի Պիլատոսը, չէ, թագավորը, ինչ ասում, ասում է, ի՞նչ ես ասում, ի՞նչ է ճշմարտությունը, Հիսուսն ասում է, գիտեք, ճշմարտությունը կիմանաք, ճշմարտությունը ձեզ ազատ կդարձնի, դուք Եգիպտոսի գերությունից կազատվեք, հրեաներն ասին, ես ի՞նչ ա խոսում, այ մարդ, մենք Աբրահամի սերունդն ենք, ի՞նչ գերություն, մենք ազատ ենք, այսօր մեր ժողովուրդն էլ անունը իր վրա ստե գրել է քրիստոնյա, ասում է ազատ եմ, ի՞նչ ուզեմ կնայեմ, այլ ընդեղ բաները նայեմ, այլ ընդեղ բաներ են խոսում, հլը լսեք նայեք մարդկանց դեմքը, խաղաղություն չկա, ուրախություն չկա, այդ ինչ անունը, այդ հեռուստացույցով նայում եմ, ասում եմ մի հատ մարդ տենամ, մի քիչ հանդարտ ունի էլի, մի քիչ ժպիտ ունենա, ոչ քասիդների վրա կա այդ կիսաբաց լուսամուտը, մեկ-մեկ միացնում եմ, ուղիղ 45 վայրկյան եմ կարում նայեմ, մի րոպեն չի լրանում, որտեղ խիղճս չի տանում, ոչ էլ այդ պաշտոնավորները խոսում են, ոնց որ մենք սաղս իրանց թշնամունենք, արա մարդ եղի, արա, ես վերջերս չեմ անում, լսիք այդ ռուս միլիոնատեր Պոլյանսկի, հա, գնացել է ինչ-որ Թայլանդի թագավորություն, կղզի առեք, ինչ-որ նավան նստեղ, ուզել է, ասել է շուտ քշեք, այդ մարդիկ մի քիչ ուշացվել են, բռնեցեցել է, թագավորն ասի այդտեղ, դու իմ բանվորին ոնց ես ծեցել մատով կպել, միլիոնատեր, միլիարդատեր է, տարել են բանտ, ասել են քեզ պրծում չկա, ասել է փող կտամ, ասել է դու ոնց մեծ հանցանք ես գործել, թագավորի, մարդկանց խփել ես, բանվոր է համբալ, դուք հիշեք, թե Աստված մեր մասին ինչ ասում, ասմա հանգարց մեկը եկավ քեզ խփեց, իմ աշկի բիբին ա խփում, ուրեմն եթե մենք Քրիստոսի մեջ մնանք, հա, մենք էլ թագավորի զինվորներն ենք, թագավորի մարմնի անդամներն ենք, և Աստծո պաշտպանության, պահպանության մի մասնիկն ենք, ուրեմն ամեն անգամ, երբ որ մենք գեշ արարքներով թողնում ենք Քրիստոսը, մենք Աստծո հաճությունն ենք թողնում, Աստծո ողորմությունն ենք թողնում, Աստծո գրթությունը, Տերը թող մեզ ողորմությամբ այցելի, որպեսի Աստվածային այդ մկրտությունների շարունակ այդ վայելքը ունենանք։